Հայրջան, բարի օր, ուզում եմ դիմել իմ շատ սիրելի հարազատ արցախաբնակ հայերին, ովքեր որ ժամանակավոր զրկվել են իրենց ուրեմն բնակավայրից։ Ինչ եմ այդպես ասում, որովհետև դուք շատերդ ասում եք, որ հայրենազրկվել ենք։ Եթե հայրենազրկվել ենք, ապա հայրենազրկվել ենք բոլորս, Արցախի բնակիչ կլինի, Երևանի, Շիրակի, թե որևէ այլ մարզի կամ բնակավայրի, հայոցողի։ Ես չեմ կարծում, որ դուք հայրենազրկվել եք, քանի դեռ դուք գտնվում եք Մայր Հայաստանի որևէ հատվածում և ապրում եք հայկական հողի վրա։ Քանի որ ապրելով մեր հողի վրա, ինչպես որ մենք 100 տարի չենք կորցել, իսկական հայերս, զտարուն հայերս, մեր հայրենիք վերադառնալու, ամբողջական հայրենիք ստեղծելու այդ երազից, այնպես էլ դուք, քանի դեռ գտնվում եք ձեր հայրենիքում, այսինքն Հայաստանի, այսօրվա Հայաստանի, թեկուզ շատ փոքր մնացած տարածքում, դուք հայրենազրկված չեք, սա ձեր հայրենիքն է, ինչպես մեր հայրենիքն է, ինչպես բոլոր հայերի հայրենիքն է։ Ինչ վերաբերվում է ձեր հանդեպ, ուրեմն, վատ վերաբերմունքին, ասեմ ձեզ, կամ իհարկե ունեք այսպես ասած բացատրություններ, թե ինչու անտանելի է եւ այլն, հա, մոռացա ասեմ կարևորը, դուք հայրենազրկվում եք այն ժամանակ, երբ որ լքում եք հայրենիքը ընդհանրապես, եւ պատճառաբանությունները տարբեր են, վատ վերաբերմունք, ապրուստի անհնարինություն եւ այլն եւ այլն։ Ձեզ մի բան ասեմ, Հայաստանի այսօրվա Հայաստանի Հանրապետության տարածքում ապրող տասնյակ հազարավոր մարդիկ, հայեր, զտարուն հայեր, ենթարկվում են նույն այդ բոշա, անցեղ, անհայրենիք շան տղեկի ու աղջիկի կողմից և վատ վերաբերմունքի և ապրելու հնարավորության, ուրեմն, բացակայությունը, հա, խոչընդոտներ են ստեղծում, տարբեր լծակներով ես, արդեն անկախությունը սկսելուց ի վեր, սկսած ՀՀՇ-ական ռեպրեսիաների, մարդասպանությունների, կոտորածների եւ այլն եւ այլն, մինչեւ վերջ, մինչեւ այսօր, բայց շատ-շատ զտարյուն հայեր այդ ամեն ինչով հանդերձ չեն լքում հայրենիքը, մնում են, պայքարում են մինչեւ վերջ, որ մի օր կստեղծեն մեր ազգային հոգևոր պետությունը, որը եւ կհաղթի բոլորին, եւ ներքին, եւ արտաքին թշնամիներին։ Իսկ լքելով հայրենիքը, արդեն այդ ժամանակ դուք իրականում հայրենազրկվում եք, այդ ժամանակ դուք կարող եք համարել, որ դուք հայրենազրկվեցիք։ Շատ մարդիկ, հազարավոր, տասնյակ հազարավոր մարդիկ իրենց ամենաթանկն են տվել Արցախը պահելու համար, այդ թվում տասնյակ հազարավոր, ովքեր որ նույնիսկ չեն էլ եղել Արցախում, իրենց որդուն, իրենց ամուսնուն, իրենց եղբորը, իրենց հորը տվել են, իրենց ամենաթանկը տվել են Արցախի հողը պահելու համար, արդեն 30 տարուց ավել, և տասնյակ հազարավոր զտարյուն հայեր, ապրելով Հայաստանի տարբեր հատվածներում և նույնիսկ արտասահմանում, կան շատ քիչ իհարկե, որոնք որ պատրաստ են կրկին անգամ ամենաթանկը զոհաբերելու, ազատագրելու մեր Արցախը և մեր մնացած հայկական հողերը։ Այդ երազանքը հենց պրծավ, հենց այսօրվա դավաճան սրիկա, այս անաղուած քրդի շները, որոնք մեր մեջ, մեր լեզվով խոսել են, մեր ազգանունները կրել են, հայախոս այս անցեղ բոշեքը հաղթած դուրս կգան այն ժամանակ, երբ որ մենք հրաժարվենք մեր երազանքներից։ իսկ հայի երազանքը մեկն է, ապրել ազատ, անկախ մեր հայրենիքի, մեր հայքի ամբողջ տարածքում, և առաջին հերթին հենց Արցախը, որ մենք ապացուցեցինք աշխարհին, որ ունենք և այդ ներուժը, և այդ հնարավորությունը, և այդ ռազմական պոտենցիան վերականգնելու արդարությունը և վերադարձնելու մեր հայրենի հողը, մեզ, ում որ այն պատկանում է, Աստծո շնորհ։
Հենպես որ Հայելջան, խնդրում եմ, այդ բացատրությունները դժվար է վատ վերաբերում, գիտեք ինչ վատ են վերաբերում մեզ։ Ստեր Երևանում ծնվածներից կապ չունի։ Արմատներով կլինես Արցախի, կլինես Շիրակցի, կլինես որ, այնքան հայեր կան, ով շատ վատ են վերաբերում։ Հենց մենակ իրենց այդ Հայաստանի համար։ Մեզ ատելով ատում են արդեն 16 տարի է ոչ մի թիզականներ կոչվածներս, ատելով ատում են մեզ բոլորը, բոլորը, հին, նոր, ապագա եւ այլ, եւ այլ։ Եվ հնարավոր բոլոր դժվարությունները մեր համար ստեղծում են, ապրուստի պարագայում, աշխատանքի պարագայում, բայց մենք չենք հազնում, չենք լքում, իհարկե հեշտ կլինի, ով ասում։ Ինձ էլ չեն թողում ոչ աշխատեմ, ինչ էլ որ փորձում եմ, դեմս առնում են իրենց լծակներով, դատում են անտեղի տեղը, 15 տարով սպառնում են փակել, անօրինություններ են անում, առևանգել են ժամանակին, ընտանիքից են սպառնացել, տունս են վառել, ինչ ասես որ չեն արել, ես մենակ իմ օրինակն եմ բերում։ Ինչ ասես, որ չեն արել, էլ պիտակներ են կպցնում, էլ դավաճան, էլ ես, էլ մարդասպան, ինչ ասես։ Այդ ամեն ինչ արում է բոշա անցեղ հայախոս շների կողմից, որ մեզ զտարյուն հայերիս երկրից քշեն։ Դա է նրանց նպատակը։ Հիմա նույնը ձերն է։ Իրանք ամեն ինչ կանեն, այո, որ դուք լքեք մեր երկիրը, ձեր երկիրը, ձեր հայրենիքը, Հայաստանը, որովհետև իրանք պոտենցիալ վտանգ են տեսնում, չէ՞ որ դուք շարունակելու եք պայքարել ձեր բնակավայրը, ձեր Արցախը, ձեր հարազատ, հայրենի, չքնաղ դրախտավայրը վերադառնալու համար։ Ինչ անենք, մենք էլ բոլորս թողենք ժամանակին, հա, ուրիշների նման ասենք ապրել են արևոր չի ու թռնենք ես երկրից, թողենք անցեղ բոշա հայախոս թլպատ անհայրենիք ցեղերի, որոնք թաքնված լինելով մեր մեջ, ուտելով մեր հացը, խմելով մեր ջուրը, մերից դեմ պայքարում են արդեն երկար, շատ երկար ժամանակ։ Սեռախաշվելով տարբեր թլպատ ցեղերի հետ, թուրքերի, չգիտեմ, տարբեր ովքեր ստեղ գալիս են կամ իրանք են գնում նրանց երկերը սեռախաշում դրանց հետ, ինչ արենք, հանձնվենք։ Այն բոլշևիկին, որ այսօր եկել են, լցվել են 100,000-ներով, եւ վաղը դրանց երեխաները նույն ձև հայեր են խոսալու են, նույն ձև հագնվելու են, եւ չեք տարբերելու, որտեղ նրանք եկել են սեռախաշվել իրանց բոլշա մյուս ցեղերի հետ։ Թողենք մենք հայերը զտարյուն հեռանանք, ինչա՞թե վատ վերաբերմունք է, եւ այն չպայքարենք, բոլորս հանձնվենք, բոլորս ասենք, դե չի լինում ապրել, դե չի լինում, դե սա, դե դժվար է, դե մեզ չեն սիրում, եւ այլն, եւ այլն։ Ում են սիրում, այդ անցեղ բոշա ցեղերն ում են սիրում, մեզ սիրում են, մեզ ովքեր ոչ են դադարում պայքարել եւ արդարության եւ մեր հայրենիքի ազատագրման եւ ամեն թի զողի համար։ Չէ հայր ջան, սիրելի հայր ջան, արցախցի իմ հարազատ սիրելի ընկերներ, քույրեր, եղբայրներ, չի կարելի, դուք չեք հայրենազրկվել, դուք ժամանակավոր կորցրել եք ձեր բնակավայրը, կհայրենազրկվենք, երբ որ կորցնենք Հայաստանը ամբողջովին, քանի դեռ կա Հայաստանը ու մենք ապրում ենք մեր հողի վրա ու պայքարում մեր հողի համար, մենք դեռ հայրենազրկված չենք եւ կվերադառնանք, բայց հենց գնացիք, հենց թողեցիք, հենց հանձնեցիք, հենց դրանով սկիզբ եք դնում ամբողջ հայության հայրենազրկման։ Իսկ բոլոր նրանց, ովքեր ժամանակին գնացել են, ես միշտ ասել եմ, առաջի անգամ չեմ ասում, 100 անգամ եմ ասել, ֆիլմեր եմ նկարել դրա մասին, դոկումենտալ, 30 տարի երկրային դրախտ է ձեր առաջ բաց, դուք էլի չեք ակել, այն ժամանակ անկախ, ազատ Արցախը ձեր մատերի վրա կհաշվենք մարդկանց, որ վերադարձան ազատագրված մեր հայրենիք, հերվից սենց անելով, ո, շատ լավ է, աբրեք, եվ այլն։ Նա Վարամ Սահակյանը մերնել են, եթե թիակս տարեք Հայաստան, այդ վիճակն է, այ երբ որ գկաք, կլցվեք, կշատանաք մենք հայերով, ոչ թե այսօր կգերակշռեն
անցեղ, անհայրենիք հայախոս շները, այլ իրական զտարուն հայերը, ամեն ինչ էլ հնարավոր։ Եվ եթե հայը փորձի ուժով և ամեն ինչով ազատագրի իր հայրենիքը, նրա դեմն առնել չի լինի։ Վկայությունը 92-94 թվական։ Նրանք էլի ամեն ինչով մեզ գերազանցում են, և քանակով, և զինատեսակով, և նրանց օգնող երկրների քանակով, և այլ։ Բայց հայերը, որ ցանկացավ, միաբանվեց, ոտը խփեց գետնին, յարխուշտան պարեց, ու գնաց մարտի, դրա դեմն առնել չի լինի։ Ու լինելու է դա։ Մենակ մի հիասթափեք, մի լքեք ձեր երկիրը, իսկ ովքեր էր, որ գնացել եք, անկախ թե ինչ պատճառով եք գնացել, եթե իրոք սա ձեր հայրենիքն եք համարում, եթե իրոք ուզում եք փրկել, ապա հայրենադարձվեք, դժվար է լինելու, հեշտ չի լինելու, ով ասում, որ հրեաները, որ վերա գնացին Իսրայել, նրանց համար հեշտ է եղել, ինչերի ասած, բայց գնացին չէ, շատ շատերը թողեցին իրենց բարևոք կյանքը և գնացին։ Օրինակը մենակ Իսրայելով չեմ բերի, շատ նման բաներ կա, որ համախմբել է ազգ ժողովուրդ և կարողացել է ազատագրվել լծից, ֆրանսական լծից, բրիտանական լծից, համախմբելով, հիմա կասեք հազարավոր համախմբան կոչեր, հիմա դու ես կոչանում, չէ, ես պարզ իրականությունն եմ ասում, աշխարհով մեկ սփռված, դուք պատկերացնում եք, նորից ասեմ ես, դուք պատկերացնում եք, եթե 150 հազարանոց Արցախը 30 տարում 120 հազար դառնալու փոխարեն դառնալու 500 հազար, Ալիև չներ, Էրդողան չներ, ով ռիսկ կաներ հարձակվել այդ երկրի վրա, իսկ ինչու չդարձավ 500 հազարանոց այդ հսկա տարածքը, հա մեղավորներ կփնտրեիք, սենց արեցին, դենց արեցին, գայիք ստիպեիք, գայիք փորձեիք, գայիք անեիք, ձեր մի կտոր մի բուր հողը վերցնեիք, զարգացնեիք, փորձեիք, ես հանգիստ գլուխս դնում քնում եմ, չէ, տանջվում եմ, բայց գոնե փորձել է, գոնե փորձել եմ ինչ-որ բանալու, հայրենադարձությունը շատ կարևոր, չլիներ 46 թվականի, չլիներ 70-ականների հայրենադարձությունը, այսօրվա Հայաստանը չէ լինի, ասեմ մանակ, այսօր մեր փրկություններից մեկը լինելու է հայրենադարձությունը, իսկ այսօր հակառակ է տեղի ունենում, վայ դժվար է, վայ վատ են նայում, վայ բարբարիս վրա են խոսեցին և այլն և այլն։ Երեք ինչ կա, կապ չունի որ ներխծմել, այն օր անօրինական ինձ ձերբակալ է տանում էր ոստիկանություն, արցախցի ոստիկանը, նախկին արցախցի ոստիկանը, որ եկել աստեղ շատ լավ տեղավորվել է և կատարում է անօրինական հրամանը և ինձ բնիկ երևանցուս բրնել է իմ քաղաքի մեջ անօրինական տանում է տուգանային հրապարակ։ Ինչ անեմ, ասեմ, ահա, նեղանամ արցախցիներից կամ տանողը հոկտեմբերյանցի լինի հոկտեմբերյանցուց և այլն, ինչ, որպես ինչ։ Նենց որ կրկնեմ ինչից սկսեցի, դուք չեք հայրենազրկվել, սիրենի արցախցիներ, քանի դեռ հայոց հողի վրա եք, հենց գնում եք հայրենազրկվում եք, հավատացեք, մնացեք, մեր հետ միասին այս դժվարությունները անցնենք, ձերբազատվենք այս սրիկա, անցեղ, անհայրենիք, հայախոս, բոշա ցեղերի իշխանությունից և ազատագրենք մեր հայրենի մնացած տարածքները, առաջին հերթին Արցախ, այդքան։